Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում է Մարի Մինասյանը, բարի երեկո, անցնող օրվա կարևոր իրադարձությունները նախ համարոտ։ Կովկասում ու կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան խորը մտահոգություն է հայտնել Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակի վատթարացման առնչությամբ։ Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայանում կառույցի անվտանգության խորհրդի նիստին բաց քննարկում է տեղի ունեցել, որտեղ Հայաստանի փոխարտգործ նախարար Վահե Գևորգյանը ներկայացրել է իրավիճակն Արցախում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հերագիր է հղել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիին Ռաչայի շրջանում ողբերգական աղետի հետևանքով մարդկային զոհերի և վիրավորների կապակցությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինին Հայաստանում առաքելության ավարտի կապակցությամբ։ Քննարկվել են Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությունը և տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր։ ՊԵԿ-ը կանխել է չհայտարարագրված ապրանքների տեղափոխման հերթական փորձը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի մասնագիտացված ստորաբաժանումը ամփոփել է 2023 թվականի ամառային զորակոչի ժամանակ ստացված բողոքները։ Բացահայտվել է անօրինական միգրացիայի կազմակերպման հերթական դեպքը։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել 6 անձի նկատմամբ։ Յուքոմ ընկերությունը և Արևորդի հասարակական կազմակերպությունը ստորագրել են փոխմբռնման հուշագիր. «Մտածենք կանաչ, գործենք կանաչ» կարգախոսը կրող այս գործակցությունը միտված է ձևավորել բնապահպանական խնդիրներին իրազեկ և շարունակաբար հզորացող երիտասարդ համայնք։ Վրաստանի Շովի հանգստավայրի մոտակայքում սողանքի և սելավի հետևանքով զոհերի թիվը հասել է 11-ի, 25 մարդու որոնումները շարունակվում են, տարհանվածների ընդհանուր թիվը 210 է։ Կովկասում ու կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան խորը մտահոգություն է հայտնել Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակի վատթարացման առնչությամբ։ «Խորապես մտահոգված եմ Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակի վատթարացմամբ, առանցքային է ազատ տեղաշարժի ապահովումն ու հրատապ հումանիտար կարիքների բավարարումն ապահովելը»։ ՆԱՏՕ-ն բոլոր շահագրգիռ կողմերին կոչ է անում կրկնապատկել ջանքերը Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցված խաղաղության համաձայնագրի հասնելու համար, Մարտվիթերի իր միկրոբլոգում գրել է Կոլոմինան։ Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայանում կառույցի անվտանգության խորհրդի նիստին բաց քննարկում է տեղի ունեցել հակամարտային իրավիճակներում պարենային անվտանգության ապահովումը և սովի բացառումը թեմայով։ Հայաստանի փոխարտգործ նախարար Վահե Գևորգյանը ներկայացրել է իրավիճակն Արցախում։ Հայաստանի փոխարտգործ նախարար Վահե Գևորգյանը մասնակցել է ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստին, որը նախագահել է ԱՄՆ պետքարտուղար Անթոնի Բլինքենը։ Սովի և հակամարտության հետևանքով գլոբալ բարենային անապահովության խորագրով բաց քննարկմանը Վահե Գևորգյանը ներկաների ուշադրությունն է հրավիրել Արցախում առկա հումանիտար խորը ճգնաժամին, շեշտելով, որ Ադրբեջանի կողմից գործադրվող լիակատար շրջափակման պայմաններում Արցախի ժողովրդի գոյությունը լուրջ սպառնալիքի տակ է։ Ադրբեջանի կողմից ապօրինի և անմարդկային գործողությունները բացահայտ ոտնահարում են արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ին ընդունված և հուլիսի 6-ին վերահաստատված որոշումը։ Միջազգային մարդասիրական իրավունքի նորմերն ու 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը։ Հուլիսի 15-ից Ադրբեջանի կողմից Արցախի լիակատար շրջափակման հետևանքով հիմնական սննդամթերքի և վիտամինների բացակայության պատճառով մոտ 2000 հղիկին, մոտ 30000 երեխա, 20000 տարեց և 9000 հաշմանդամություն ունեցող անձ պայքարում է գոյատևելու թերսնման, տարական պարագաների և տեղամիջոցների բացակայության պայմաններում։ Վահե Գևորգյանը տեղեկացրել է նաև ադրբեջանական զինված ուժերի գործողությունների մասին, որոնք շարունակաբար թիրախավորում են գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող խաղաղ բնակիչներին, ընդլայնելով բնակչությանը սով պարտադրելու իրակնհայտ գործողությունները։ Նա նշել է, որ ստեղծված իրավիճակի մասին տեղեկացրել են նաև Արցախում գործող ՄԻԱԿ միջազգային մարդասիրական առաքելություն իրականացնող Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին, ինչից հետո կոմիտեն հուլիսի 25-ի իր հայտարարությամբ մտահոգություն է հայտնել օրեցօր ավելացող մարդասիրական կարիքների կապակցությամբ և ընդգծել, որ ներկայումս ի վիճակի չէ բրձորի միջանցքով մարդասիրական օգնություն հասցնել խաղաղ բնակչությանը։ Վահե Գևորգյանը տեղեկացրել է նաև Ադրբեջանի կողմից ապօրինի առևանգված երկու արցախցու հետ կապված միջադեպը, նաև հայտնել, որ հուլիսի 26-ին Հայաստանի կառավարության որոշմամբ Արցախ ուղարկված շուրջ 360 տոննա առաջին անհրաժեշտության ապրանքները Ադրբեջանը չի թույլատրում տեղափոխել Արցախ։
Տեղում տիրող ումանիտար ծանր իրավիճակը և Արցախում սովի աճող ռիսկերը պահանջում են միջազգային հանրության արդյունավետ և անհապաղ արձագանքը, ապահովելու արդարադատության միջազգային դատարանի որոշումների լիարժեք և անվերապահ կատարումն ու լիակատար հարգանքը մարդու միջազգային իրավունքների և միջազգային մարդասիրական իրավունքի նկատմամբ։ Նա հույս է հայտնել, որ ՄԱԿ գլխավոր քարտուղարի օգոստոսի 2-ի հայտարարությունը, որում վերջինս խորը մտահոգություն է հայտնել հումանիտար իրավիճակի վերաբերյալ, արդարադատության միջազգային դատարանի որոշումների կատարման անհրաժեշտությունը, կլինի առաջին քայլը դեպի ՄԱԿ-ի տեղում առավել ակտիվ ներգրավվածությանը։ Դա անհրաժեշտ է առավել քան երբևէ, անգործության գինը չափազանց բարձր է, և սովի միջոցով իրականացվող զանգվածային այս վայրագությունը անհրաժեշտ է և հնարավոր է կանխել և դադարեցնել։ Վահե Գևորգյանը կոչ է արել ՄԱԿ-ին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին հրատապ միջոցներ ձեռնարկել, ապահովելու Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքով ստանձնած իր պարտավորությունների և արդարադատության միջազգային դատարանի պարտադիր իրավական ուժ ունեցող որոշումների անվերապահ կատարումը։ Բերձորի միջանցքով տեղաշարժի ազատության վերականգնումը և ՄԱԿ գործակալությունների ու Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի անվտանգ և անխափան հումանիտար մուտքը Արցախի Հանրապետություն։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում խոսելով աշխարհում հակամարտությունների հետևանքով սննդի ճգնաժամի մասին, Բերձորի միջանցքի արգելափակման հարցին է անդրադարձել Շվեյցարիայի ներկայացուցիչը։ Մենք դատապարտում ենք, որ մարդասիրական դերակատարները, օրինակ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, ոչ միշտ են կարողանում իրականացնել իրենց գործառույթները, ինչպես օրինակ Հարավային Կովկասում գտնվող Բերձորի միջանցքում է։ Նա բոլորին կոչ արել սննդի կարիք ունեցողների համար անխոչնդոտ մատակարարումներ իրականացնելուն ուղղված քայլեր ձեռնարկել։ Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչի տեղակալ գործերի ժամանակավոր հավատարմատարն էլ Բերձորի միջանցքով ազատ տեղաշարժի մասին խոսել է աշխարհում բոլոր անհրաժեշտ կետերին հումանիտար աջակցություն հասցնելու կարևորության համատեքստում։ Ֆրանսիան կոչ է անում վերացնել Բերձորի միջանցքով Արցախի բնակչությանը հումանիտար օգնություն հասցնելու և ազատ տեղաշարժի արգելքները։ Այս տարվա փետրվարին ընդունված արդարադատության միջազգային դատարանի որոշմանը համապատասխան։ ՄԱԿ-ում Ադրբեջանի ներկայացուցիչն արձագանքել է, նշելով, թե իբր Հայաստանը փորձում է չարաշահել մարդասիրական օգնության հետ կապված խնդիրները։ Նա հավելել է, թե Բերձորի միջանցքում անցագետի ստեղծումը Ադրբեջանի ինքնիշխան իրավունքն է։ Հայաստանին ու Արցախին ուղղված հերթական մեղադրանքներից հետո ադրբեջանցի պաշտոնյան պնդել է, թե իբր Բաքուն ցանկանում է խաղաղություն, անվտանգություն և կայունություն բերել տարածաշրջան։ Նարնեղուկասյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանում գործունեություն ծավալող մարդասիրական մանդատով և երեխաների պաշտպանության իրավունքներով զբաղվող և ծառայություններ մատուցող մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչներ այցելել են Կոռնիձորի սահմանային հատված, որտեղ շարունակում են կանգնած մնալ Լեռնային Ղարաբաղի համար նախատեսված հումանիտար օգնությամբ բեռնատարները։ Կազմակերպությունների ներկայացուցիչներին ուղեկցել է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հերագիր է հղել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Ռաչայի շրջանում ողբերգական աղետի հետևանքով մարդկային զոհերի և վիրավորների կապակցությամբ։ Հերագրում մասնավորապես ասված է. Խորապես ցնցված են Վրաստանի Ռաչայի շրջանում մարդկային կյանքեր խլած և ավերածություններ պատճառած աղետից։ Հայ ժողովրդի և Հայաստանի կառավարության, ինչպես նաև անձամբ իմ անունից, ցավակցություն ու զորակցություն եմ հայտում ձեզ և եղբայրական Վրաց ժողովրդին։ Զոհվածների հարազատներին ու մերձավորներին մաղթում եմ տոկունություն և ոգու արիություն, իսկ վիրավորներին շուտապույտ ապաքինում։ Այս ծանր պահին կիսում ենք եղբայրական Վրաց ժողովրդի խորովիշտը։ Վրաստանում տեղի ունեցած սողանքի հետևանքով զոհերի թվում այս պահի դրությամբ Հայաստանի քաղաքացիներ չկան, այս մասին հայտնել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինին Հայաստանում առաքելության ավարտի կապակցությամբ։ Պաշտպանության նախարարը շնորհակալություն է հայտնել տիկին դեսպանին համագործակցության համար և մաղթել հաջողություններ հետագա գործունեության ընթացքում։ Հանդիպան ընթացքում քննարկվել են Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությունը և տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր։ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն էլ այսօր ընդունել է Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոփանիի գլխավորած պատվիրակությանը։ Վարդապետյանը շնորհավորել է դեսպանին Հայաստանում առաքելության մեկնարկի կապակցությամբ, քննարկվել է երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։
Rusastani Dashnutyan Artakin Gortseri Nakhararutyan APH Yerkerneri 4-or departamenti tnoren Denis Gonchara antradartsel e hay-rusakan haraberutyunnerin sheshtelov chenayats arevmutki jankherin yerku yerkerneri michev kapa amur e mnalu. Ais arithov na nshel e nayev vor Rusastani Dashnutyune hyupatosutyun e batselu Hayastanum. Արևմուտքը կեղտոտ մեթոդներով շանտաժի է ենթարկում Հայաստանին եւ նրան տրամադրում Ռուսաստանի դեմ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ԱՊՀ երկրների 4-րդ դեպարտամենտի տնօրեն Դենիս Գոնչարը։ Նա նշել է, որ աշխարհի տարբեր հատվածներում բազմաթիվ օրինակների միջոցով բոլորն արդեն իսկ համոզվել են, թե ինչի են վերածվում արևմտյան բարեկամությունը հետ խորհրդային տարածքներում, հավելելով, որ իրենք նախկինի պես տրամադրված են բոլոր խնդիրները լուծել միայն ուղիղ եւ բաց երկխոսության միջոցով։ Գոնչարն անդրադարձել է հայ-ռուսական հարաբերություններին, ընդգծելով, որ դրա միջև ՍԵՊ խրելու հիմնական մեղավորը արևմուտքն է։ Եթե խոսենք Երևանի հետ մեր ունեցած որոշ բացասական պայերի մասին, ապա կարող եմ ասել, որ դրանք առաջին հերթին պայմանավորված են արևմուտքի հայ-ռուսական գործընկերությունը վնասելու չդադարող փորձերով։ Գործադրվում են ամեն տեսակի շանտաժ իրենց նպատակին հասնելու համար։ Այս համատեքստում Գոնչարը հավելել է նաև, որ ՀԱՊԿ-ի, ԵԱՏՄ-ի, ԱՊՀ-ի շրջանակներում եւ այլ միջազգային հարթակներում Մոսկվայի եւ Երևանի միջև ձևավորված է ամուր արտաքին քաղաքական գործակցություն։ Վարչության տնօրենի խոսքով կողմերի միջև առկա արտաքին քաղաքական գործակցության շրջանակներում Ռուսաստանի Դաշնությունը պետք է լուծումներ գտնի մի շարք բարդ թեմաների շուրջ։ Գոնչարն անդրադառնալով հայ-ադրբեջանական հարցին նշել է, որ Բաքվի եւ Երևանի միջև առկա տարաձայնությունները դժվարացնում են կողմերի միջև խաղաղության հասնելու գործընթացը։ Մատնանշել է այս հարցում ամենակարևոր խնդիրներից մեկը, մասնավորապես Արցախի հայ բնակչության անվտանգության ու իրավունքների պահպանման անհրաժեշտությունը Ադրբեջանի կողմից։ Համապատասխան տրամաբանությունը կողմերը որոշել են 1991 թվականի Ալմատայի հռչակագրի փոխադարձ հաստատումներից հետո։ Պահանջվում է նաև միջազգային մի մեխանիզմ, որի շնորհիվ կասկածի տակ չի դրվի Հայաստանի և Ադրբեջանի քաղաքական անկախությունն ու ինքնիշխանությունը։ Հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման նպատակով Գոնչարը նշել է, որ հաջորդ ամիս նախատեսվում է ռուս դիվանագետների այցը Հայաստան, կապանում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսություն բացելու նպատակով։ Նախաձեռնությունը երկու երկրների առաջնորդների միջև հաստատվել է այս տարվա մայիսի 25-ին Մոսկվայում կայացած Փաշինյան-Պուտին երկկողմ հանդիպման ժամանակ։ Ալբերտ Սաֆարյան, Free News, Ազատ Լուրեշ։ Այլ թեմաներ. Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի մասնագիտացված ստորաբաժանումը զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների իրավունքների պաշտպանության բաժինը շուրջօրյա ռեժիմով հետևել է 2023 թվականի ամառային զորակոչի ընթացքում քաղաքացիների իրավունքների վիճակին եւ ամփոփել 2023 թվականի ամառային զորակոչի ժամանակ ստացված բողոքները։ Ամառային զորակոչի ժամանակահատվածում զորակոչիկների եւ նրանց ծնողների կողմից մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմ ստացվել է 64 գրավոր եւ բանավոր բողոք, որոնք հիմնականում վերաբերել են բժշկական հետազոտություններին եւ առողջական վիճակի վերաբերյալ փորձաքննություններին ու այլ հարցերին։ Գրավոր ընթացակարգով քննարկվել է 25 բողոք, 7-ի դեպքում իրականացվել է արագարձագանքում։ Եվս 32 քաղաքացու հարցի լուծմանը պաշտպանի աշխատակազմը նպաստել է խորհրդատվության միջոցով։ Զորակոչի ամբողջ ընթացքում ՄԻՊ-ի աշխատակազմը ամենօրյա կապ է պահպանել Պաշտպանության նախարարության Մարդու իրավունքների եւ Բարեվարքության կենտրոնի զորակոչային եւ զորահավաքային համալերման ծառայության մի շարք ստորաբաժանումների՝ բժշկական եւ ռազմաբժշկական հանձնաժողովների հետ։ Քաղաքացիների բարձրացրած հարցերի առնչությամբ պարզաբանումների պահանջով ու առաջարկություններով գրություններ են հասցեագրվել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն, արագ արձագանքումներով քննարկումներ են անցկացվել զինկոմիսարիատների, կենտրոնական բժշկական հանձնաժողովի, Պաշտպանության նախարարության իրավասու ստորաբաժանումների հետ։ Արդյունքում բժշկական հետազոտություններ անցնելու նպատակով զորակոչիկներին տրամադրվել են ուղեգրեր, նշանակվել կրկնակի փորձաքննություններ։ Ամառային զորակոչի ժամանակ Մարդու իրավունքների պաշտպանն այցելել է Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայան և անձամբ հետևել զորակոչի գործընթացին։ Արձանագրված խնդիրները հասցեագրվել են իրավասու գերատեսչություններ։ Մարդու իրավունքների պաշտպանի միջամտությամբ և պաշտպանության նախարարության հետ գործակցությամբ մի շարք զորակոչիկներ կրկին ներկայացվել են կենտրոնական բժշկական հանձնաժողովի փորձաքննությանը։ Քաղաքացիներին տրամադրվել են տարկետումներ, առողջական վիճակի պատճառով ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից կամ ճանաչվել են սահմանափակումով պիտանի զինվորական ծառայության համար և այլն։ 2023 թվականի ամառային զորակոչի վերաբերյալ աշխատակազմում շարունակվում են ստացվել բողոքներ։ Պաշտպան Անահիտ Մանասյանը բարձր է գնահատում զորակոչի ընթացքում Պաշտպանության նախարարության հետ համատեղ աշխատանքը, որի արդյունքում լուծվել են մի շարք խնդիրներ կամ դրա համար հիմքեր են ստեղծվել։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Լուրեր։
Iată-mă, antam iercrit, nermutvat, aprank neri maxain, hescoguțian arciuncum, bața haitfele maxain, canon neri hahtman nordepk. Masna vara pe sfârșit, asta ni-a dat neciunit, bavrai maxain, ket bajin jamanat, bernatari varorte, porcele tega pohel, ce haitara ragrvat, electrakan sarket, marzakan coșic neru, ravaruțian paraganes. Iată ma antam iercrit, nermutvat, aprank neri maxain, hescoguțian arciuncum, bața haitfele maxain, canon neri hahtman nordepk. Օրերս Ռուսաստանի Դաշնությունից Պեկյուսիսային Մաքսատուն Վարչության Բավրայի Մաքսային Կետ Բաժին ժամանած Բեռնատարի վարորդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի Հ.Ին ներկայացրել Ռուսաստանի Դաշնության վերին լարսանցակետում լրացված տարածման հայտարարագիրը եւ ուղեկցող փաստաթղթերը։ Մեքենայի քշրման արդյունքում հայտարարվել է ապրանքի շուրջ 600 կիլոգրամ քաշի տարբերություն։ Մեքենան ուղեկցվել է Խորը Զնման Անգար, որտեղ Հյուսիսային Մաքսատուն Վարչության Բավրայի Մաքսային Կետ Բաժնի եւ Մաքսանեկության դեմ պայքարի վարչության աշխատակիցների հետ համատեղ ենթարկվել է մաքսային զնման։ Արդյունքում պարզվել է, որ հայտարարագրված 305 կիլոգրամ էլեկտրասարքավորումների փոխարեն Բեռնատարում եղել է 209 կիլոգրամ էլեկտրասարքավորումներ, իսկ հայտարարագրված 830 կիլոգրամ տնային իրերի փոխարեն ընդամենը 167 կիլոգրամն է առկա եղել։ Մաքսային զնման արդյունքում պարզվել է նաև, որ վարորդի կողմից չի հայտարարագրվել 2086 զույգ մարզական կոշիկ և 187 կիլոգրամ հանդիսությունների համար նախատեսված հրավառության պարագաներ։ Փաստի արդիվ Բավրայի Մաքսային Կետ Բաժնի և Մաքսանեկության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվացի հատկանիշներով։ Ապրանքները ի պահ են վերցվել Հյուսիսային Մաքսատուն Վարչության Բավրայի Մաքսային Կետ Բաժնում։ Բացահայտվել է անօրինական միգրացիայի կազմակերպման հերթական դեպքը։ 20,000 ԱՄՆ դոլարով ծննդյան և մահվան կեղծ վկայականներ են ներկայացվել դեսպանատուն և դրանց հիման վրա տրամադրվել են մուտքի արտոնագրեր։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել 6 անձի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության և քնչական գլխավոր վարչությունների իրականացրած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների և վարութային գործողությունների արդյունքում բացահայտվել է անօրինական միգրացիայի կազմակերպման հերթական դեպքը։ Աշտարակ քաղաքի բնակիչ ԱԳ-ն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ԶՄ-ի, ԱՄ-ի, ԱՄ-ի, ԵՄ-ի, ՍՄ-ի անօրինական միգրացիան կազմակերպելու շուրջ նախնական համաձայնությանը եկել SS Travel տուրիստական գործակալության տնօրեն ՍՊ-ի և վերջինիս քրոջ ԼՊ-ի հետ, որից հետո ի կատարում են իրենց հանցավոր մտադրության 2023 թվականի հունիսին շահադիտական նպատակով ընդհանուր 20,000 ԱՄՆ դոլարի դիմաց դեռևս չպարզված հանգամանքներում պատրաստել են նրանց վերաբերյալ իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող և իրավունք վերապահող բովանդակությամբ կեղծ ծննդյան և մահվան վկայականներ, որոնք այլ փաստաթղթերի հետ միասին ԶՄ-ն, ԱՄ-ն, ԱՄ-ն, ԵՄ-ն, ՍՄ-ն 2023 թվականի հունիսի վերջերին ներկայացրել են Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական երկրներից մեկի դեսպանատուն և դրանց հիման վրա շուրջ 10 օր անց հիշյալ անձանց տրամադրվել են Շենգենյան համաձայնության երկրներ մուտքի արտոնագրեր։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական գլխավոր վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Հիշել քրեական վարույթի շրջանակներում հանրային քրեական հետապնդում է հարուցվել 6 անձի նկատմամբ, որոնցից 5-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է Հայաստանի Հանրապետությունից բացակայելու արգելքը, իսկ ԱԳ-ի նկատմամբ կալանավորումը 2 ամիս ժամկետով։ Նախաքննության ընթացքում խուզարկություններ են կատարվել անօրինական միգրացիայի կազմակերպմամբ զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակության հասցեներում SS Travel տուրիստական կազմակերպությունում, որի արդյունքում հայտնաբերվել են նախապես կնիքված տարբեր կազմակերպությունների ձևաթղթեր, կեղծ կնիքներ, փաստաթղթեր, անօրինական միգրացիայի կազմակերպման դիմաց վճարված գումարներ և հանցագործության կատարման համար նախատեսված այլ իրեր ու առարկաներ։ Խուզարկության արդյունքում ի հայտ եկած հանգամանքների համադրումը թույլ է տալիս ենթադրել, որ հանցավոր խումբը բացի վերոգրյալ 5 անձանցից կազմակերպել է նաև բազմաթիվ այլ քաղաքացիների անօրինական միգրացիան դեպի Եվրոպա և ԱՄՆ։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անդրաժեշտ գործողություններ և օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր խմբերում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու և նրանց նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին արտերգիր մեկնելիս և վերադառնալիս զերծ մնալ անօրինական միգրացիայի գործընթացներում ներգրավվելուց, բացառել կեղծ փաստաթղթերի օգտագործումը և խոշոր գումարների տրամադրումը նշված գործընթացներն անօրինական եղանակով կազմակերպող անձանց։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր տուժել են նշված խմբի գործողություններից, դիմել իրավապահ մարմիններին։
Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Յուքոմ ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Հիրիկյանը արևորդի բնության և մշակույթի պահպանության հարցերով զբաղվող հասարակական կազմակերպության հիմնադիր Ռուբեն Խաչատրյանն ու այդ ՀԿ-ի տնօրեն Եվա Մարտիրոսյանն այսօր ստորագրել են փոխմբռնման հուշագիր. «Մտածենք կանաչ, գործենք կանաչ» կարգախոսը կրող այս գործակցությունը միտված է ձևավորել բնապահպանական խնդիրներին իրազեկ, դրանց ուղղությամբ լուծումներ առաջարկող և շարունակաբար հզորացող երիտասարդական համայնք. Մանրամասները տեսանյութում։ Գործակցության հուշագիր Յուքոմ ընկերության և արևորդի բնապահպանական հասարակական կազմակերպության միջև։ «Մտածենք կանաչ, գործենք կանաչ» կարգախոսը կրող և այսօրվանից փաստաթղթով ամրագրված այս նոր գործընկերությունը միտված է ձևավորել բնապահպանական խնդիրներին իրազեկ, դրանց ուղղությամբ լուծումներ առաջարկող և շարունակաբար հզորացող երիտասարդական համայնք։ Յուքոմ ընկերությունը ավելի դրամատրված և վստահ և վճռական գնալու է իրականացնելու սոցիալական ներդրումների ծրագրի ճանապարհի հետևից կամ ճանապարհի վրա, և դա նշանակում է, որ մենք ուզում ենք ավելի կենտրոնացած լինել կանաչի վրա։ Դա միանգամից չի ստացվելու, դա պահանջում է բավական երկարատև պլանավորում, կրտնաճան աշխատանք, գործընկերների հետ հետևողականություն, որ տարիների ընթացքում այս մտածելակերպը սերմացվի և հասկանանք ինչքան է կարևոր ունենանք մենք մաքուր բնություն, պահպանված բնություն և հետևաբար ինչու չէ մաքուր հայրենիք և էկոլոգական տեսանկյունից պահպանված հայրենիք։ Դեռևս 2006 թվականից գործող արևորդի բնության և մշակույթի պահպանման հարցերով զբաղվող հասարակական այս կազմակերպությունը առավել հայտնի է որպես արևորդի բնապահպանական միջազգային փառատոնի հիմնադիր ու իրականացնող։ Այս տարվանից Յուքոմ Փակ Բաժնետիրական ընկերությունը կներկայանա որպես արևորդի փառատոնի գլխավոր աջակից։ Այսօր կրկնակի տոն է իմ համար, որովհետև լինելով հիմնադիր, դու ստեղծում ես, ծնում ես մի բալիկ, որը որ հույս ունես, որ կմեծանա և կարողանա ինքնուրույն կյանք ապրել, և այսօր ես այդ ապրում ունեմ, որ այդ բալիկը արդեն այնքան հասունացել է, որ կարողանա այլևս ինքնուրույն քայլել, առաջարժվել, և այս համագործակցության կոնտեքստում է դա, որովհետև արևորդի փառատոնը, այո, շատ կարևոր հաղորդագրություն ունի թե ժողովրդին, թե նոր սերնդին տալու, մասնակիցը դարձնելու բնապահպանական գործընթացներին աշխարհում, բայց նաև կրթելու, սերունդ կրթելու։ Փառատոնի շրջանակում Յուքոմը սահմանել է երիտասարդ լավագույն էկո լրագրող մրցանակը, որը տրամաբանական շարունակությունն է բնապահպանական լրագրության դասընթացների։ Դրանց նպատակն է երիտասարդ լրագրողներին բնապահպանական թեմաների բազմակողմանի լուսաբանման և լրագրողական հետաքննության վերաբերյալ հիմնարար գիտելիքներ ու հմտություններ ուսուցանելը։ Մեր աշխատանքի ընթացքում հասկացել ենք, որ ամենաարդյունավետ այսպես արգասիքը երիտասարդների մեջ ներդրված մեր ջանքերն են, և շնորհակալ եմ պարոն Երիկյան մեր կողքին լինելու համար ամենաակունքներից։ Կարող եմ ասել, որ արևորդի հասարակական կազմակերպության ողջ գոյության ընթացքում երևի թե մեր ամենակարևոր համագործակցություններից մեկն ենք մեկնարկում այս տարի։ Նշեմ նաև, որ Յուքոմի տարբեր ստորաբաժանումների աշխատակիցներ առաջիկա ամիսներին այցելելու են արևորդի հասարակական կազմակերպության կրթական ծրագրերի շահառու տարբեր համայնքներ, տեղի երիտասարդների համար մասնագիտական կողմնորոշման դասընթացներ վարելու նպատակով։ Դիանա Դավթյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։
Այս պահի դրությամբ ամենաբարձր հրդեհավտանգային աստիճան է առկա հանրապետության ցածրադիր հատվածներում։ Այս մասին հայտնել է հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը, հաշվի առնելով երկրում առկա եղանակային պայմանները։ Ասուլիսի ժամանակ անդրադարձ է կատարվել նաև հրդեհավտանգ տարածքներում հրդեհները կանխելու ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Ի տարբերություն նախորդ տարվա, այս տարվա հուլիսն աչքի ընկավ տեղումների առատությամբ, նույնիսկ առանձին հատվածներում դիտվեցին նորմայից բարձր տեղումներ։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը, ներկայացնելով 2022 թվականին և այս տարվա ամռան եղանակային պայմանների համեմատական ամփոփագիրը։ Եթե անցած տարի հունիսին 8-ի ամսական միջին ջերմաստիճանը Հանրապետության ողջ տարածքում նորմայից բարձր է եղել 1-2 աստիճան, ճանով իսկ տեղումների քանակը ընդամենը կազմել է նորմայի 40-60%, միայն Լորիտավուր Շիրակ հատվածում նորմայի 100-150%, ապա այս տարի հունիսին մենք ունեցել ենք ակտիվ ցիկլոնային գործունեություն, հանրապետության տարածքը հունիսի օրերի մեծ մասը գտնվել է սև ծովից ներթափանցած ցիկլոնների ազդեցության գոտում, ինչի արդյունքում 8-ի ամսական միջին ջերմաստիճանը եղել է նորմայի սահմաններում, այսինքն ուժեղ շոկեր չեն գրանցվել և տեղումների քանակը եղել է նորմայից զգալի ավել։ Նախորդ տարվա հուլիս-օգոստոս ամիսներն ըստ Սուրենյանի աչքի ընկան տեղումների խիստ սակավությամբ։ Եղել են մարզեր, որտեղ հուլիսին ընդհանրապես տեղումներ չեն գրանցվել։ Ի տարբերություն նախորդ տարվա, այս տարին ավելի բարենպաստ էր, քանի որ մայրաքաղաքում և Արարատյան դաշտում ջերմաստիճանը նախորդ ամիս չի գերազանցել 39 աստիճանը։ Իսկ այս տարվա օգոստոսին երկուսի դրությամբ ընդամենը մի կետում են 40 աստիճան տաքություն ունեցել, դա Արարատ ուրցաձոր հատվածն է, որտեղ հասավ մինչև պլյուս 40 աստիճանի, և Վայոց ձորի ցածրադիր հատվածները Արենի, Եղեգնաձոր և Հրահարակից բնակավայրերը, և ջերմաստիճանը հասավ մինչև 39 աստիճանի։ Տեղումների քանակը այս պահի դրությամբ հանրապետությունում ունենք շրջաններ, որ արդեն նորմայի 50-60%-ի չափով տեղումներ են գրանցել, մասնավորապես ուզում եմ նշել օգոստոսի 2-ի դեպքը, երբ Լորիտավուշ հատվածում գրանցվեցին տեղատարապանձրևներ խոշոր տրամաչափի կարկուտ։ Այսօր օգոստոսի 4-ի դրությամբ մեր երկիրը գտնվում է Սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի գոտում, որն իր հետ բերում է քամուուժ գնացում և հորդառատ անձրևներ։ Այս պահի դրությամբ հանրապետության մի շարք շրջաններում առկա են հորդառատ անձրևներ, առավոտյան խիստ ինտենսիվ անձրևներ են գրանցվել Գավառի հատվածում, երբ 20 րոպեի ընթացքում դիտվել է մինչև 25 մմ տեղում, դա բավականին մեծ քանակություն է։ Ունենք նաև Սառը օդի ներթափանցում հյուսիս արևմուտքից և երեկվա համեմատ օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում նվազել է մոտ 6-10 աստիճանով, եթե երեկ Արարատյան դաշտում ջերմաստիճանը հասել է մինչև 38 աստիճանի, ապա այսօր սպասում ենք, որ ամենաբարձր ջերմաստիճանը և Երևանում, և Արարատյան դաշտում չի գերազանցի 32 աստիճանը։ Հանրապետության ամենատաք շրջաններում, Արարատյան դաշտում, Սյունիքի հովիտներում և Երևանում ջերմաստիճանը չի գերազանցի 38 նիշը, սակայն այսօրվա զով եղանակը կպահպանվի մինչև վաղը ներառյալ, որն առանձին շրջաններում կուղեկցվի երակային բնույթի անձրևներով։ Չնայած եղանակային պայմանների բարենպաստ լինելուն, հանրապետությունում քամուուժ գնացման հետևանքով մեծանում է հրդեհների տարածման հավանականությունը։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ Արսեն Մկրտչյանի խոսքով անտարածաշկ տարածքներում սահմանվել է շուրջօրյա հերթապահություն հնարավոր հրդեհների ռիսկերը նվազեցնելու նպատակով։ 3 օր առաջ ունեցել ենք Վայոց ձորի Աղավնաձոր բնակավայրում խոշոր հրդեհ խոտածած տարածքի, մեր հրշեջների, հրշեջ պրկարների և պաշտպանության նախարարության ուղղաթիռի ներգրավման միջոցով հնարավոր եղավ կանխել հրդեհի տափանցումը դեպի անտարածաս տարածք։ Նմանատիպ դեպքերը բացառելու կամ հնարավորինս նվազեցնելու համար անտարապատ տարածքներում իրականացվում են կանխարգելիչ միջոցառումներ։ Քրկարծարության տնօրենի հանձնարարականով հանգստյան օրերին, շաբաթ-կիրակերին, երբ բնակչության հոսքը դեպի զբոսաշրջության վայրեր հանգստյան գոտիներ ավելի ակտիվանում, Փրկարար ծառայությունը անօթաչուր թռչող սարքերով իրականացնում է հրդեհային անվտանգության կանոնների պահպանման վերաբերյալ և քաղաքացիների կողմից վարվելակերպի հետ կապված կանոնների իրազեկման աշխատանքներ։ Բնակչության իրազեկման արդյունքում բարձրանում է նրանց գիտակցությունը սեփական առողջության և բնության պահպանման նկատմամբ։ Ալբերտ Սաֆարյան, Free News, Ազատ Լուրեշ։
Շաունակում ենք թողարկումը։ Վրաստանի Շովի հանգստավայրի մոտակայքում սողանքի եւ սելավի հետևանքով զոհերի թիվը հասել է 11-ի։ 25 մարդու որոնումները շարունակվում են Ռաչայի բարձր լեռնային շրջանում սողանքը տեղի ունեցել 3 կեսօրին։ Այսօր դեպքի վայրը մեկնել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Մինչ այժմ տարհանվածների ընդհանուր թիվը 210 է։ Միջազգային մյուս լուրերը առաջարկում ենք դիտել տեսաշարով։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտարարել է գիշերը Նովոռոսիիսկի ռազմածովային բազայի վրա ուկրաինական ինքնավարձովային նավակների հարձակման մասին։ Ռուսական կողմը դրանք ոչնչացրել է Նովոռոսիիսկում զոհեր եւ ավերածություններ չկան, ասել է Կրասնադարի երկրամասի նահանգապետը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը նշել է նաեւ, որ չի վնասվել Կասպյան խողովակաշարերի կոնսորցիումը։ Նովոռոսիիսկի մոտ գտնվող տերմինալում շարունակվում է բնականոն ռեժիմով նավթի առաքումը խարսխված լցանավեր։ Վրաստանի Շովի հանգստավայրում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ օգոստոսի 7-ին Վրաստանում սկո օր է հայտարարվել։ Աղետի գոտում գտնվող Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին լրագրողների հետ զրույցում հաստատել է աղետի հետևանքով 7 զոհի լուրը։ Որոնողական աշխատանքները շարունակվում են։ Վրաստանի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարար Իրակլի Կարսելազեն ասել է, որ առայժմ չի հաջողվում կապ հաստատել Շովիում գտնվող 35 մարդու հետ։ Աղետի գոտի մեկնած նախարարի խոսքով առաջիկա օրերին պաշտպանության նախարար Հարության ուժերը եւս կմիանան որոնողական աշխատանքներին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի այցը Թուրքիա կարող է տեղի ունենալ օգոստոսին, սակայն հստակ ժամկետը որոշված չէ։ Այսօր հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանը։ Հստակ ամսաթիվը դեռ որոշված չէ, այս պահին արտգործնախարարության եւ հետախուզության ղեկավարներն աշխատում են այդ հարցի շուրջ։ Հուսով եմ, որ նրանց աշխատանքի արդյունքում այցը կկայանա օգոստոսին, ասել է Էրդողանը ի պատասխան լրագրողների հարցին, թե երբ է Կրեմլի ղեկավարն այցելելու Թուրքիա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Վաշինգտոնում կանգնել է դատարանի առաջ եւ իրեն մեղավոր չի ճանաչել 2020 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները տապալելու փորձին առնչվող մեղադրանքներով։ Թրամփն իրեն անմեղ է ճանաչել իր դեմ առաջադրված մեղադրանքների բոլոր 4 կետերով՝ դավադրություն ԱՄՆ-ին խաբելու նպատակով, դավադրություն պաշտոնական ընդհացակարգերը խոչընդոտելու նպատակով, պաշտոնական ընդհացակարգի խոչընդոտում դավադրություն քաղաքացիների իրավունքների դեմ։ Դատարանից դուրս գալուց հետո Թրամփն իր դեմ ծված գործն անվանել է քաղաքական հակառակորդի հետապնդում։ Դոնալդ Թրամփն առաջադրել է իր թեկնածությունը 2024 թվականին կայանալիք նախագահական ընտրություններին մասնակցելու համար, որոնցում նա հնարավոր է մրցակցի Ջո Բայդենի հետ։ Ֆրանսիայի օգնությամբ Գերմանիայի քաղաքացիները լքել են Նիգերը։ Գերմանիայի մոտ 60 քաղաքացի վերջին մի քանի օրվա ընթացքում Նիգերից տարհանվել է ֆրանսիացի գործընկերների աջակցությամբ։ Նիամեյում Գերմանիայի դեսպանատունը դեռ շարունակում է աշխատանքը։ Ընդհանուր առմամբ Ֆրանսիան աջակցել է 50 երկրների քաղաքացիների տարհանմանը։ Այսքանն էին առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։